Կարունն իր ողջ մայքով հովտամեջ գյուղում է, բայց շատ հաճախ դա ոչ թե ուրախացնում, այլ մեծ հոգս է պատճառում գյուղացիներին, սրտահարությունից շատ հաճախ խուսափել չի ստացվում, բայց կան կանխարգելիչ աշխատանքներ, որոնք այնուամենայնիվ գյուղացին անում է։ Աշոտ Պապիկի հողակտորն ամբողջ հովտամեջում ամենախնամված այգին է։ Վաղահաս Գարունն այս անգամ այնքան էլ չի ուրախացրել գյուղացիներին։ Գարունն այս տարի անսպասելի էր, կարելի ասել 7 մղոնանոց քայլերով եկավ, մի 15-20 օր առաջ եկավ, աշխատանքները հազիվ-հազ ենք հասցնում։ Այգիները պիտի հետված լիներ, սրսկված լիներ, մանավանդ կորիզավորները, արդեն հնդավորների սրսկելու ժամանակն է։ Այդ աշխատանքները պիտի կատարվեր, հիմա ամեն ինչը թողել ենք մի կողմ, մտածում ենք վաղը սպասվող ցրտահարություններին դիմակայելու։ Ցրտահարությունից այգին պաշտպանելու լավագույն միջոցը ծխահարումն է, բայց այ դրա համար գյուղացիներին պարզագույն ինֆորմացիա է անհրաժեշտ։ Ես կխնդրեի, որ եղանակի մասին խոսելիս գոնե մոտավոր քամու ուղղությունը հաղորդի։ Մենք հիմա ավելնորդ աշխատանք ենք կատարում, 4 կողմը ծխակույտեր ենք պատրաստում, որտեղ չգիտենք քամի որ ուղղությունից կլինի։ Անցյալ տարի, նախանցյալ տարի շատ լավ էր, քամի ուղղությունը հաղորդեցին, մեր աշխատանքը մոտավորապես 50%-ով թեթևացավ։ Իսկ առայժմ գյուղացին ստիպված է ծխակույտերով պաշարել այգին։ Եթե ուզում եք ինչ-որ աշխատանք անել, արեք մի վարկանով տեղերս փոխենք, էսի դուք, ահա, այսեք, տեսեք, տես ինչ եմ արել, հավաքեք, մի, այսենց, կլոր բլուր սարքեք, սրանք պիտի ամբողջը ջրենք, նախապատրաստենք առավոտվա համար, պետի քաշի վեր սրա վրա, վեր, մի վախեցի, ոչ չկատակը, վեր, ահա, ապրի մաղջիկը, ապրի, ահա, այ, լրիվ լավա, այս տարի ազատ կարաս գաս դեղցուտելու։ Դեղցուտելու հեռանկարը ոգևորում է ինձ, ինչու ոչ, կարելի է աշխատել ոչ այնքան հաճելի կույտի հետ, 10 մետրը 1 ծխակույտ, մի քանիսն էլ որպես պաշար։ 4 գրավից հավաքի, քանի չես հոգնի արա, մենք որ հոգնում ենք էլ ենք անում ենք, մեկը, ահա, լավ, ապրես, եսի մեր այգին համայրաթիվ փրկվեց։ Բայց այգին փրկելու համար միայն ծխակույտը քիչ է, Աշոտ Պապիկը ծանոթացնում է ինձ ծառերի ամենօրյա խնամքին։ Ուրեմն ագրոտեխնիկական կանոններով ծառերի կտրվածները, որոնք 2 սանտիմետր շրջանագիծից հաստ են, անպայման պիտի ներկվի, որպեսի ժամանակ տվացվի, մինչև ինքը մոմաշերտով փակում է, իր վերքերը փակում է։ Եթե տեսեք, այս կտրվածքը ես չներկեի, ինքը իր սննդանյութերի մեծ մասը ուղղելու էր իր վերքերը բուժելուն, ոչ թե պտուղը մեծացնելուն։ Ես իր վերքերը կբուժեմ, ինքը թող պտուղը մեծացնի։ Այդից հետո ծառի վերքերին պետք է այգու մածիկ քսել, բայց դրան լիովին կարող է փոխարինել սպիտակ ներկը։ Տես, պրոցեսը սկսվել է, եսի անցյալ տարի ներկել ենք, ինքը արդեն սկսում է փակել։ Շատ այգեգործներ այս գործին մատների արանքով են նայում, արդյունքում ծառն էլ բերքին է ճյուղերի արանքով նայում։ Մի 2 անգամ էլ գաս, արդեն կիսագյուղատնտես կլինես։ Բերքատվության վրա ազդում են նաև սառը հոսանքները, ասում են, եթե ծաղկի 10%-ը փրկվում է, բերքը լինում է ռեկորդային։ Ծիրանենին 8 տարեկան է, սա դեռևս լրիվ ծաղկած չի, սրա մի մասը փրկված կլինի, ցրտահարված բողբոջա, միանշանակ, ստեղ կան նաև, որոնք ցրտահարված չեն, օրինակ սա, որը ավելի քիչ է բացվել, տեսեք ինքը առողջ է, այսա պարզ արդեն երևում է, սրանք նայեք տեսեք, ստեղ շատ պարզ երևում է, սա ցրտահարված չի, իր կողքն է, սա արդեն ցրտահարված է։ Ծառի բունը ևս ներկում են սպիտակ մածուկով, նպատակը նույնն է՝ պաշտպանել ցրտից ու արևահարությունից, կարևոր է, որ այն արվի ժամանակին, իսկ դրա համար պետք է նախապես իմանալ սպասվող ջերմաստիճանը։ Ջերմաչափը դնելու ենք ծառի բնի վրա, այսինքն կմախքային ճյուղերի սկսման տեղում, այս մասում ենք դնելու ջերմաչափը, սրանից ներքևը մեզ հետարքիր չի, հենց որ ծառի
բնի վրա ջերմաչափը 4-ը անցավ, -4-ը, արդեն կսկսենք ծխել։ Մինչև 8 աստիճան ցրտի դեպքում գյուղ գործիքներով զինված պայքարը կփրկի այգին, իսկ եթե ոչ… Իսկ եթե 10-ից էլ շատ բարձր լինի, դա արդեն էլ… Ես ինչ անեմ, դու ինչ անես, նախարարն ինչ անի, ոչ մեկը չի կարող օգնել։ Հուսանք այս տարի բնությունը չար կատակներ չի անի, կբավարարվի արդեն արածով, Աշոտ Պապիկի այգին էլ միշտ բերքառատ կլինի։